pandagavim betkenes. Inch vor unis zahe yev akhkad nerundur. Ait pisov yerginki mech kants pidi unenas. Yeva ba yegur hedeve inzi. Hedever inz. Aise batkama Kristosi. Մեզ մեն ոչ ոք կադարյալ է, որ ունենա մասն հանձնարությանը իրակորձումը կադարելա բես։ Բայց ծգտումը պիտի ունենանք։ Հոգ չէ թե, որպես մարդ դգարենք էությամբ և գրնանք ցախողիլ, բայց էականը այն է, որ խորաբես ըմբռնենք Քրիստոսի պատկամը և անընդհատ փորձենք կյանքի կոչել այդ։ Ինչքան դժվար է մարդուն համար հրաժարիլ իր նյութական ունեցվածքեն և հետևիլ ամբողջապես Քրիստոսի, հոգևոր ներքին փախումներում մեջ հաղթելու պայմանն է աղոտքով ապրված կյանքը։